Մայրս ասում էր. Մեռնելուց չեմ վախենա. Կվախենամ, որ թոռներիս էլ չեմ տեսնի. Նա մեռավ կարոտն աչքերին, ու այդպես էլ չտեսավ իր թոռներին. Ես ինձ զուլում. Դատարկվում է Հայաստանը. Տնավեր դարձավում ողջ մի ազգ. Թողնում են տուն, թողնում ծնող, թողնում օջախ, ոթևան. Չէ, ես չեմ գնա, ես կմնամ, չեմ հեռանա, ես իմ տանից. Որ հիմա պիտի թորներ ուտարված և շրջապատված փնդ-փնդայիր մեկի չարության, մյուսի անկարգ պահվածքի վրա, և պիտի ժպտայիր բարի մայրական քեզ միայն հատոք հպարտ ժպիտով, երբ որ նկատեր նրանց սուր միտքը, խելացիությունը, և ամուր գրկեր ընդառաջ վազող քո անուշ մանկան. Հիմա դու տխուրում մենակ նստաց, ականջ ես դնում տանարձագանքող անխախտ լրությանն։ Նայուն դիմացի հարևաներին երբեմն լիքը ուրախտներին, որոնք դատարկվել ամայացել են, ձերերը վաղուց մահացել են, իսկ իրենց տներ շենացողները օտար երկրում հանգրվանում են, օտարացել են։ Հականերն են կախված շատների, երբեմնի ուրախտներն այսօր մամրակալվել ու խարխլվել են, պատենել կարծես կրացել են ու թեքվել մի կողմ, ժանգոտ կողպեք ու Սարդոստանը հիշեսնում է, որ անտեր է մնացել տունը հայրական, խանգարել, ինչի համար է, հուլ եկավ երկնակամար, ով է խանգարում, իսկ հիմա ով, մենք մեզ, ով է մեղավոր, մենք, միայն մենք։ Սևակը ասում էր, գոնը մի հայ մնա թանգարանում, որ գոնը երկի դլեի աման, ես կմնամ, ես կերքեմ դլեի աման։ Բոլորի դարդը ես երկեցի, իսկ իմ դարդը ովքը երկի։ Մի օր էլ ես մենակ կմնամ իմ տան մեջ, ու մի օր էլ ես կընկնեմ մահվան շեմին մենակ անտեր։ Բայց մեռնելուց ոչ մի հարազա չի լինի կողքիս, ես դա գիտեմ։ Շուրջս կհավաքվեն հարևաներ, արդեն նրանց էլ չեմ տեսնի։ Գլխավերում կանգնած մարդիկ փակեն իմ աչքերը, աչքերիս առաջ կերևան բալիկներս, ու կիսաբաց աչքերիս արանքից այտերիս վրայով կգլորվեն արցունքներ, ու տեսնողները միմյանց կշշնջան, աչքը մնաց որդոց ճամբին։ Մեռնելուց ես չեմ վախենա, կվախենամ, որ երեխեքիս էլ չեմ տեսնի։